Ողջույն, սիրելի բարեկամներ, հիմա սղալով չգիտեմ ոնց եմ գնալու, այստեղ շուրն ուխում եմ, այդ են տանն եմ, որ այս գոմի կեսը թուրքերը իրան սահմանն են գծե։ Ոտ սարածա, ու ես վախվը խալով չգիտեմ տեղ եմ հելնում, գնում ենք մեղր առնենք։ Արդիկ երկու տարի, արդեն երրորդ տարին այսպես ապրում են։ Են կողմի տները, թուրքերը վերցրել են իրանց, գրել են շորնուղ քենձի, այսինքն գյուղ։ Մի քիչ հանսովոր ռեպորտաժ վարեմ, սիրելի բարեկամներ, շատ դժվարությամբ բարձրավանի ճանապարով, Շինուայրից, Սիսյանի կողմից եկանք շորնուղ և հրաշք հալի ձորով, որ բնությունը նայում ես, միայն հիանում ես։ Այսպես համպերի վերևով գնում ես, որ հասնես այդ գյուղը, շորնուխը, շատ գեղեցիկ է, հիմա բարձրավանի հատվածում ենք, են որ ասում են ամպերի վրայով ենք գնում, հիմա մերն է, իհարկե տեսանելությունը շատ վատ է, բայց այս տեսարանի համար արժե ապրել, չգիտեմ, որ երկրներում կարելի այս ամեն ինչը ցուցադրել, հիանալ, իսկ մենք հիանում ենք ու վախենում այն կորցնել։ Բայց երբ որ հասկանում ես, որ այն ճանապարհը, որ մենք ունեինք այն մայրուղին, որը կապում էր Գորիսը, Կապանը և այն մայրուղին, որը Պարսկաստան կապող միակ մեր ճանապարհն էր, այլևս փակված է ադրբեջանցիների կողմից և մի քանի գյուղ կիսով չափ մնացել են իրենց վերահսկողության տակ։ Մենք դա չենք ընդունում, որտեղ ոչ մի սահման իրական ու միջազգային ճանաչված չկա, ու եթե նույնիսկ ճանաչված էլ լինի, ամեն բան հարաբերական է, փորձը ցույց տվեց, որ միայն ուժի լեզուն է հասկանում թշնամին, իրենք օգտվեցին իբրև թե մեր թուլությունից, իսկ ես դրա հետ համաձայն չեմ։ Հիմա շրջեմ նաև կամերան, որ դուք ինձ էլ տեսնեք, եղանակը իհարկե գեղեցիկ է, կանգնել ենք մի փոքր, փորձեցի մեղրը վերցնել, են էլ սառել էր, հիմա միջև սառած մեղրը լցնում են, ես ձեր հետ եմ զրուցելու։ Եվ սիրելի բարեկամներ, գիշերը շատ հանգիստ անցավ իրականում, գիշերը տակ վառարանը միացրել էինք, ես էլ նայում էի, որ հանկարծ կրակը չհանգչի, շներն էլ մեզ պահապան էին, սա էլ են ցուցանակն է թշնամու, որ դրել են գյուղի մեջտեղը։ Ես կանգնած եմ հիմա Ադրբեջանի և Հայաստանի սահմանում, նոր սահմանում և Չակերտավոր սահմանում, այն սահմանում, որ GPS-ով գծելով եկավ թուրքը։ 1-2 գուցե 3 մետր այն կողմ արդեն շուրնուխի մի հատվածը, մի մասը, որը գրավել են, այդ տները շուրնուխի, իդեպ շատ լավ գեղեցիկ սարքված, ոնց որ Գորիսի տներն են, քարե տներ են, դրանք վերցրած, են տեղ են իրանք, մենք դիմացի կոպիտ ասած մայտն էինք ապրում, և մեր մեջտեղը խաղապահներն են, ռուսներն են, որոնք արդեն մոտ 3 տարի է կլինի, լավ 2 տարի նշենք, որ այստեղ են, և հին ճանապարը, որը կապում էր Գորիսն ու Կապանը, գործում է կիսով չափ, այսինքն որոտանում նստած են, նրանց սկզբում իբրև թե ոստիկանությունը, հետո սարքեցին տամոժնյամուց հայերեն մաքսատուն, մաքսազերծում էին նույնիսկ պարսիկների բեռնատարները բավականին մեծ գումարներով, ինչի մասին նախորդ ռեպորտաժում Տաթևի տակ սատանի կամուրջ կոչվող պահպանական վայրից բնության հուշարձան է դա, ասեցի, և շատ մեծ դժվարությամբ ես հասնում հիմա գյուղ շուրնուխ, շուրնուխցիները ապրում են, որը տանցիները ապրում են, նույնիսկ ասեմ, որ Արցախից տեղահանվածներ կան, օրինակ մեր հարևանությամբ 2 ընտանիք էր ապրում, ոչ մեկին չեմ ցույց տվել և մանրամասն չեմ նկարել, հասկանալի պատճառներով,
որովհետև սահմանային գոտի է դարձել, սահմանապահ գյուղ է դարձել, անվտանգության խնդիր կա։ Ամեն դեպքում մի կողմից էլ ճիշտը նաև, որ մարդիկ գնան կան, ինչու պետք է չգնանք, եւ եթե նույնիսկ տեղահանվածներին հնարավորություն են տալիս, իսկ մենք ապրում ենք այն տանը, որը գուցե մի առժամանակ հետո որևից է տեղահանված, բազմազավակ ընտանիք վերցնի եւ ապրի, բավական շատ լավ սարքված տուն է, մի քանի կադր կդնեմ, մեկ երկու եւս նմանատիպ տներ են արդեն պատրաստ, գրեթե պատրաստ են, կարող են գալ ապրել, ուրիշ հարց է, որ իրենք հողամաս չեն ունենա, բաղչա, բոստան չեն կարողանա դնեն, դրա լուծումները ոնց են լինելու, դրա մասին պետք է Սյունիքի մարզպետին տալ, կամ գոնե մարզպետի օգնական կամ փոխմարզպետ կարծեմ, որևից է մեկը պատասխանատուն պետք է ասի ոնց են իրենք ապրելու։ Ես տեղեկացա, որ այստեղ պետք է լինեն ջերմոցներ, ջերմոցները դեռևս պատրաստ չեն, ջերմոցները միջազգային կազմակերպության կողմից են տեղադրվելու, որ մարդիկ կարողանան իրանց օրվա խնդիրը, հացի խնդիրը լուծել, այդպիսի անհրաժեշտություն, որ անասնապահությունից զրկվել են, իսկ հիմնական Սյունիքի այս հատվածը անասնապահությամբ էր զբաղվում, զբաղվածություն ունենա, հացի խնդիր չունենա, աշխատավարձ, աշխատանք ունենան մարդիկ, երեխաներ կան, որոնք շատ հասուն իդեպ մտքեր ունեն, հասուն են խոսում, մեծերից երևի գուցե ավելի մեծ են, այս տոնածառների պահով, երբ որ Հայաստանի շատ մասերը մնացել են թշնամու վերահսկողության տակ կամ իրենց տարածք են անցել, սահմանամերձ դարձած բնակիչները, փոքրիկ բնակիչները չեն մտածում հրապարակի լույսերի կամ տոնածառի մասին, չէ, իրանք ուզում են այդ ուրախությունը, դա հաստատ, բայց շատ հետաքրքիր է, որ զրուցում ես իրենց հետ, սկզբում ուզում են, հետո ասում են, չէ, մենք չենք կարող գնալ, ծնողներին չեն ուզում թողնել, իրենց տատիկ պապիկներին չեն ուզում, շատ հասուն մտքեր ունեն, չգիտեմ, ես չեմ կարող ասել, որ զարմացած եմ, ուղղակի շոյված եմ, ուրախացած եմ, որ մեկ-մեկ սենց հուսահատության մեջ մտածում ես, որ մարդիկ քարացել են, անտարբերացել են, բայց չէ, կան ստեղ ու հատկապես փոքր երեխաները մեզ դաս են տալիս, ապրելու դասեր են տալիս, դիմակայելու դասեր են տալիս, եւ այն հուսահատած պահը, որ ասում եմ, լավ, 90-ական թվերին մեր հայրերը, պապերը մեր հողերը հետ բերեցին, եվ եկավ մի ժամանակ, որ մենք չենք պատկերացնի, ինչ-որ մի անունը չտամ, դուք շատ լավ գիտեք, այդ թրքաբարո, թրքամոլ հայ ազգի խայտառակությանը, որ այդ մարդկանց արյունը ջուր դարձրեց, արյունը հեչ դարձրեց, արածները լրիվ ջնջեց, եւ հիմա մարդկանց ուղեղների մեջ մցրելա, որ այս տարածքները ադրբեջանցիների տարածքն են, նույնիսկ ադրբեջանցիներին, որ հարց ես տալ, լավ, դու ինչ ազգ ես, նրանք կարկանում են ու չես հասկանում, ասում, լավ, քուրդ եք, լեզգին եք, դաղ եք, ինչ եք, թալիշ եք, իհարկե այնց կոնկրետ այդ հարցերից խույս են տալի, այդ արհեստական ստեղծված պետությունը ու ազգը, իրենց պաշտպանը, իրենց դեսպանը ունեցա, որտեվ իրենք աշխատեցին, տարիներով աշխատեցին, ինչ ուզում եք ասեք, ես դավաճան չեմ հարմարում Նիկոլին, որտեվ ինքը թուրք է, ինքը հայը չի կարա լինի, ու ով մինչև հիմա դեռևս նախկինների վախից խոսում է, ինչ-որ հիմար բաներ է դուրս տալիս, թող կա այս շուրնուխը ապրի, շուրնուխցիներից էլ, որ հարցնում ես, երբ որ դեպ մի անգամ գիշերով փորձեց սողոս գալի, փրթե հյուր էր գալի, այդ ներա, նրան ցույց տվեցին, թե շատ լավ դիմավորել են շուրնուխցիները, եւ այլ նման բան չկա, այդ ընտանիքը իրեն թույլել չի տվել, ուղղակի այսպես զորով մտել են,
գիշերով նկարել են, իրենց PR-ը արել են ու դուրս են եկել ու եւ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ սյունեցուն դաղելու համար շատերի ուղեղը ուղակի եւ մաղեցին եւ լվացին որոշներին, ես որոտանում հարց ու փորձ եմ արել 200,000-ով, նույնիսկ 50,000-ով ուղակի առան, ամեն միջոց օգտագործեցին, խաբելով, տեխնոլոգիաներ օգտագործելով, հոգեբանական, ինֆորմացիոն տեխնոլոգիաներով, ու մենք մեր հայրենիքը կորցրած, դեռևս լսում ենք, ինչ-որ հիմար ապուշ մեջբերումներ, թե նախկինները թալանել էին, ես էին արել, նախկինները այնքան էին թալանել, որ հիմա դուք ասֆալտ գցելով, այդ նախկինների տարածքները գրաված, մեր ազատագրված տարածքները տվեցիք, հիմա հանգստացաք մի երկու հատ ասենց կարկատան ասֆալտ անելով նոր ճանապարհներ, օրինակ շուրնուխով, ինչի պետք է իմ նաև փրկած անտառներս, որ 100-200 տարական կաղնիներ կային, շատ հարուստ տարբեր տեսակի ծառեր կային, ավիրեին, ապականեին, ժայռերը կտրեին, նոր ճանապարհ սարքեին 8 մետրանոց, սարերով են էլ վատ անցանելի, տեսնում եք ինչ եղանակ է, նոր ճանապարհ սարքեն, եղածնել տան թուրքին, ասեն Ադրբեջանի սահմանն է, հայ-ադրբեջանական սահմանն է. Մի խոսքով, իհարկե, ամեն բան չես կարա նկարես, բայց ասեմ, որ բնակիչները ապրում են նենց, ոնց որ կապրեին, իրանք իրանց համար, իրանք իրանց առօրյայով, իրանց վառարանով, այստեղի դեպ գազ չկա, փայտ են վառում, իրանց, ով որ տարածք ունի մեղվապահությամբ, չեն գնացել, ես ամեն դեպքում, նույնիսկ այս տարածքը, որը հանձնել են ադրբեջանցիները, շատ մարդիկ արդեն որոշակի ձևով համակերպվել են, ինչ-որ մի տեղ ապրում են, այսպես դասավորվել է հիմա, չգիտեմ ինչքան մենք ապրենք, բայց մի բան հաստատ գիտեմ, որ անընդհատ նշում եմ, ես Երևանում շունչս կտրվում ա, դուք ոնց եք ապրում, անտարբերության ոնց էլ է, ինչ-որ մի բան սենց քո ձեր գործերով եք զբաղվում, ու խոսքս գիտեք նաև այն մարդկանցա, որոնք քաղաքականության մեջ ակտիվ մտան, ազգային ժողովի ընտրություններում մասնակցեցին, հետո չգիտեմ, եւ դատվեցին, եւ բռնվեցին, հիմա էլ իրենց որոշակի ձևով նեյտրալ են պահում, հա, այս իշխանության դրածոների հետ լավ արիշ-վերիշ են անում, ու իրանց բիզնեսը պահել են, իրանց ունեցվածքը, ուղղակի հարցնում եմ, ոնց եք ապրում, լավ եք ապրում, հա, ինչ հույսով եք ապրում, շատ բան կարելի ասել, բայց շատ բան նաև չպետք է ասել, լրագրող լինելով ես հասկանում եմ, որ ինչքան ասում ես, ամեն ինչը հակառակն են անում, որովհետև բանական միտքը հիմա տեղ չունի, հիմա պետք է հայհոյանքների և տեղից նստած դիվանագետներին լսել, իսկ օրինակ կոնկրետի մասնագիտության մեջ լրագրողներին, որոնք գնում են տեղում եւ անառաջար ներկայացնում են ինչի ինչոց է, տեղ չտալ, իրենց աշխատանք չտալ, փող չտալ, բացել իշխանական լրատվամիջոցներ, թելադրել, թե ամեն ինչ լավ է, հա, ամեն ինչ լավ է, Հանրապետության հրապարակը շարունակեք հապականել, ծակծկել ձեր բոլտերով ու ասել, որ նախկիններն են արել, և շարունակեք կիսատպրատ ասֆալտներ անել, Տիգրանա Շենի օրինակ տարածքը, որը քյարքի եք համարում, դա մի ասֆալտ եք, մնացած տարածքը ասֆալտ եք, որ պատրաստ եք էդ էլ հանձնեք, այլ տարբերակ չկա, այդ ձև եք դուք անում, դա իրականությունը, եւ հերիք ստերով սնեք ժողովրդին, ժողովուրդը վաղուց հասկացել է, թքածունի ձեր վրա էլ, ձեր վախերի վրա էլ, որ նախկիններով հավախացնում եք, էլ ի՞նչ նախկինի մասին է խոսքը, դուք մերժում Սերժ Սարգսյանին, իսկ ինչով եք իրենից տարբերվում,
Միակ ղեկավարը, որ այս երկրի համար արելու ու միակ մարդումից դուք վախենում եք, Ռոբերտ Քոչարյանն է, ամեն բան արեցիք, դա էլ ապականեք, ապականեցիք, ինչ ասեմ, ծափահարեք, բրավո, իսկ մենք դեռևս ապրում ենք, մենք դեռ Los Angeles չենք մեկնում, Եվրոպաներ չենք գնում, իսկ Ռուսաստանում նույնիսկ ռուսը չի մնում, այնպես որ մենք մեր Հայաստանում, կոնկրետ ես ապրում եմ, ապրելու եմ.